մեր պատմությունը նոր չի գերվել։ Այն թարերից եկել հասել է, հայոց երկիրը ցավ է տեսել, հույսը սրդում նորից ապրել է։ Հայ ոգին երբեք չեն գոտրի, մեր գեներում արյան սուրբ կանչն է, դուն գթարնա ամեն հայ որդի, մեր մեջ հոսում է արույն հայ հերոսի։ Ողջ աշխարհը քիդի հային հպարտ ապրել ենք, փառք մեր հավատքին, մեր հզոր կամքով ու միասնությամբ կբահենք պապերի ու մեր երկիրը սրբությամբ։ Կյանքի դժվար ուղին հայերի սովորեցրել է ամուր կանգնել հողին, պետք է ստեղծել երկիր երազի, մենք քո պաշտպանն ենք հող մեր հայրենի։ Մեր երկերում մենք հայ ենք, աղոտքներում մենք հայ ենք, օտար հողում մենք հայ ենք, պատիվը մեզ, մենք բոլորս հայ ենք։ Երկու ամսվա երգչախումբը կմատուցե իր բարդքը Աբրիլյան եղանական նահատակներուն, նաև Բաքվի ուսումնասիրողների զոհերուն։ Հույսով ենք շուտով կպազմապատկենք երգողների թիվը։